Մի խումբ պատգամավորներ քեսապի խնդրին առավել մանրամասն ծանոթանալու եւ Լաթակիայում ապաստանած մեր հայրենակիցներին զորակցելու նպատակով մեկնել են Սիրիա։ Հոյդա խմբակցության ներկայացուցիչ Աղվան Վարդանյանը նման պատվիրակության ձևավորման առիթով ուրախ է։ Ուրախ չէ, սակայն պատվիրակության մեկ կուսակցության ներկայացուցիչներից ձևավորված կազմի համար։ Ուզում տեղեկացնեմ, որ պատվիրակության մեջ կանդիմությունից, ժառանգությունից Թևան Պողոսյանը եւ անկախ պատգամավոր Էդմոն Մարուկյան, այնպես որ միայն հանրապետական խմբակցության պատգամավորները չեն։ Սիրիական ռազմական գործընթացում քեսապը նոր փուլ է նշանավորում, նշում է Մհեր Շահգելդյանը եւ հավելում։ Անհրաժեշտ է, որ միջազգային կառույցները եւ մեր մեծ պետությունները Թուրքիային որպես տարածաշրջանի հիմնական ուժային գործող անձանցից մեկին իրապես զգուշացնեն հետագայում զերծ մնալ նման քայլերից։ Խիստ անհրաժեշտ է, որպեսզի քեսաբում գործողություն իրականացված ուժերի քայլերը միջազգային կառույցների կողմից դիտարկվեն դիվանագիտական խոշորացույցի միջոցով։ Քեսաբում ապրում են հայոց ցեղասպանությունից ողջ մնացածների հետնորդները, եւ հիմա ցեղասպանության ճանաչումը նաեւ ապագա անվտանգության խնդիր է։ Մեր հարևան Թուրքիան կրկին ապացուցում է, որ հայ ժողովրդի նկատմամբ իր ունեցած վերաբերմունքը չի փոխվել հարյուրամյակի ընթացքում։ Թուրքիան այսօր էլ էթնիկ զտումների ձեռնարկումները իրականացնում գրեթե նույն մեթոդներով, ինչ 20-րդ դարասկզբին փաստացի մարտահրավեր նետելով միջազգային հանրությանը։ Հարցի վերաբերյալ հանրապետության նախագահի իր խորը մտահոգությունն արդեն հայտնել է, հավելում է Հերմինե Նաղդալյանը եւ ընդգծում. հիմա միջազգային աճաններում խնդիրը վերհանելու հերթը պատգամավորներինն է։ Աննա Գրիգորյան, Գևորգ Մանուկյան, ժամը լրատվական։